Շնորհակալություն, պարոն Խանդանյան, հարցը սթրիփի համատեքստում է եւ հատկապես նկատի ունեմ անվտանգային ասպեկտը։ Սթրիփի քաղաքական, ռազմավարական եւ հատկապես գեոպոլիտիկ նշանակությունը կամ արժեքը ավելի քան ակնհայտ է։ Ցավոք մեր հասարակությունը սթրիփի շուրջ զարգացումների մասին տեղեկանում է հիմնականում օտար աղբյուրներից եւ ոչ միշտ դրանք բարեկամական աղբյուրներն են։ Եվ այս ընթացքում թե քաղաքական ուժերի մոտ, թե նաև մեր հասարակության մոտ բազմաթիվ հարցեր, ասեի տագնապներ են կուտակվում, որոնք թե տնտեսական են, թե անվտանգային են եւ դրանք չեն ստանում իրենց բովանդակային եւ եթե թույլ կտրվի ասել անկեղծ պատասխանները։ Ես առանձնացնում եմ բազմաթիվ հարցերից 3-ը եւ առաջինը պահպանում է արդյոք Հայաստանը լիարժեք ինքնիշխանություն Սթրիփի պարագայում եւ եթե այո, ինչու է Սթրիփին անհրաժեշտ հատուկ կառավարման համակարգ։ Երկրորդ հարցը, այսօր գետնի վրա ինչ տեսանելի գործընթացներ են տեղի ունենում, արդյոք գոյություն ունի ենթակառուցվածքների ուրեմն հաստատված նախագիծ եւ ժամանակացույց եւ երրորդը ամենակարևոր հարցը Սթրիփը Հայաստանի համար անվտանգային երաշխիք է, թե աշխարհաքաղաքական նոր սպառնալիք։ Շնորհակալություն։ Արձագանք։ Շնորհակալություն հարցերի համար, ինչ վերաբերում է թափանցիկության եւ տեղեկատվության ներկայացմանը, ես կարծում եմ Հայաստանի կառավարությունը բավականին թափանցիկ է եղել այս ողջ ընթացքում եւ միշտ ներկայացրել է թե գործընթացի վերաբերել ինչ են ընթանում։ Ձեր բոլոր հարցերի պատասխանները ըստ էության տրված են Հայաստանի Հանրապետության եւ Միացյալ Նահանգների միջև Սթրիփի վերաբերյալ ռազմավարական համագործակցության մասին շրջանական համաձայնագրում, որը շատ մոտ ապագայում կգա այս խորհրդարան եւ մենք այն կվավերացնենք, կարծեմ սեպտեմբերին դեռ սահմանադրական դատարանում է քննարկվելու։ Ինչ վերաբերում է եւ ըստ այդմ ինքնիշխանության վերաբերյալ համաձայնագրում դուք կտեսնեք բազմաթիվ արձանագրումներ, որ ամբողջ ենթակառուցվածքի նկատմամբ իսկ Սթրիփը գիտեք դա ոչ միայն երկաթուղի է, դա նաեւ ճանապարհ է, դա այլ տիպի ենթակառուցվածքներ են, Հայաստանը պահպանում է իր ինքնիշխանությունը եւ իրավազորությունը։ Իսկ ինչ կվերաբերում է հատուկ համակարգին, խոսքը ենթադրում եմ դուք նկատի ունեք տարբեր օրինակ մաքսային կամ սահմանային ընթացակարգերի front office, back office տրամաբանությանը, սա համակարգը արդյունավետ դարձնելն է, ավելի արագ եւ հուսալի դարձնելը, հաշվի առնելով, որ ժամանակակից տեխնոլոգիաներ կան, որոնք կարող են օգնել այդ իրականացնել, օրինակ ինչպես արվում է բազմաթիվ օդանավակայաններում։ Նախագծի, դե ասեցի, ժամանակագրության առումով պետք է վավերացնենք համաձայնագիրը, որից հետո արդեն գործընթացը կմտնի իրավական ուժի մեջ, բայց այս պահին, ինչպես գիտեք, ընթանում են տեխնիկական ուսումնասիրությունները, իրագործելիության ուսումնասիրությունները, գիտեք, որ Միացյալ Նահանգներում ստեղծվել է համապատասխան հիմնադրամ, որը արդեն ներդրումներ է կուտակում, որպեսզի ներդնի այս նախագծի իրականացման վերաբերյալ եւ ես լիահույս եմ, որ մոտ ապագայում մենք արդեն կտեսնենք շինարարական աշխատանքներ, որը կլինի շատ կարեւոր։ Ինչ վերաբերում է դա սպառնալիք է թե անվտանգության երաշխիք, միանշանակ անվտանգության երաշխիք է, որովհետեւ ժամանակակից աշխարհում կոմունիկացիաները տարբեր ենթակառուցվածքային ծրագրերը գիտեք ինչքան մեծ հետաքրքրություն են ներկայացնում տարբեր կողմերի համար եւ շատ ոչ միայն մեր տարածաշրջանի երկրները, այլ նաեւ ավելի լայն տարածաշրջանի երկրները շահագրգռված են, որ Հարավային Կովկասը լինի խաղաղ եւ անվտանգ, որպեսզի իրենց ապրանքները անվտանգ անցնեն Հարավային Կովկասով եւ իրանք ունենան տնտեսական ավելի լայն հնարավորություններ եւ այլ ընտրանքներ։ Արձագանք։ Պարոն Խանդանյան, թույլ տվեք չհամաձայնել գործընթացի եւ տեղեկատվության թափանցիկության մասին ձեր հաստատումի հետ։ Նախ, բազմաթիվ հարցեր, տասնյակ, եթե ոչ հարյուրավոր հարցեր մնացել են անպատասխան, եւ այդպես էլ մեր հասարակությունը չունի վերջնական պատասխանը, թե ով է կրելու Սթրիփի անվտանգության պատասխանատվությունը։ Կարող է արդյոք Սթրիփը սահմանափակել Հայաստանի այլ տրանսպորտային նախագծերի ազատություն։ Ինչու է Ադրբեջանին անհրաժեշտ հենց այս մեխանիզմը եւ ամենակարևորը ի վերջո մենք ունենք պատասխան թե
այս ուրեմն թրիփ երթուղին ինչ լայնությամբ եւ ինչ խորությամբ է լինելու եւ հենց ինքնիշխանության կոնտեքստը նաեւ հատկապես այս մասին էր։ Եվ ամենակարևոր հարցը, որը դուք իմ կարծիքով շրջանցեցիք, բայց միջ այդ մի բան էլ հիշեցի, որ այս ուրեմն կնքահայրը, այս ծրագրի կնքահայր Դոնալդ Թրամփը շատ հստակ բացահայտել է, որ այն անվտանգության այն համատեքստը, որ մենք նկատի ունենք հետպատերազմյան Հայաստանը, այդպիսի երաշխիքներ այն իր մեջ չի կրում։ Իսկ երկրորդ կոմպոնենտը ռիսկերը նախ եւ առաջ վերաբերում է Իրանի հետ մեր հարաբերություններին, որը բացառում է հենց Հորմուզի կոնտեքստում ներողություն թույլ տվեք ավարտեմ Հորմուզի կոնտեքստում մեր հարևանը, որի հետ ռազմավարական դուք նշեցիք, թե ինչ հարաբերություններ ունենք, բացառում է ամերիկյան ներկայությունը։ Հիմա այս կոնֆլիկտը, որը իրականում շատ մեծ ընդլայնվելու մեծ բան ունի, պոտենցիալ ունի, ինչպես է գնահատում գործող կամ իշխող քաղաքական մեծամասնությունը անվտանգային ռիսկերի տեսակետից։ Համեցեք, պարոն Խանդանյան։ Հարգելի Տիկին Գալստյան, խնդրում եմ բացեք շրջանակային համաձայնագրի հոդված 8-ը եւ ես կընթերցեմ նաեւ մեր հանրության համար։ Կողմերն ընդունում են, որ Հայաստանը պահպանում է լիակատար ինքնիշխանությունը եւ իրավազորությունն իր սահմանների եւ մաքսային գործառնությունների նկատմամբ, պարտավորվում է իրականացնել արդյունավետ սահմանային կառավարում եւ ունի իր սահմանային հսկողության բոլոր կետերում ֆիզիկական ներկայություն պահպանելու իրավունք։ Հայաստանը իր ներպետական օրենսդրությունը եւ միջազգային համաձայնագրերին համապատասխան շարունակում է եւ կարևորը բանի հատվածներ, ինքնիշխանության եւ իրավազորության եւ անվտանգության ապահովման հատվածը։ Ինչ վերաբերում է Իրանի հետ, դուք գիտեք, որ Իրանի եւ մեր գործընկերների հետ Հայաստանի կառավարությունը մանրամասն քննարկել է այս նախագիծը, մենք ունենք փոխըմբռնում եւ որևէ տեսակի անհանգստություն վերջին 1 տարվա ընթացքում համաձայնագրի ստորագրումից հետո մենք իրանական մեր գործընկերներից չենք լսել եւ այս առումով մշտապես կա ինֆորմացիայի փոխանակում, պետք չէ անհանգստանալ։